Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, այսօր տաղավարում շատ հետաքրքիր զրուցակից ունեմ։ ԱԱԾ նախկին տնօրեն, հայրենիք կուսակցության նախագահ Արթուր Վանեցյանն է այսօր իմ հյուրը։ Պարոն Վանեցյան, շատ շնորհակալ եմ, որ վերջապես եկաք ինձ հյուր։ Նախ մեզ դիտողներին ասեմ, որ այս հանդիպման համար ինչքան էլ զարմանալի է, շնորհակալություն ենք հայտնում ՔՊ խմբակցության падգամավոր Վահագն Ալեքսանյանին, որի ավելի ճիշտ իր ինֆորմատորներին, որոնք ասել էին, որ ես սատարում եմ ձեզ, պարոն Վանեցյան, նույնիսկ իմ միջոցով հարց ու փորձ էին անում, ոնց Վանեցյանը լավ է, հիմա պարոն Վանեցյան, հո սիրուն աշկերի համար չեմ սատարելու ձեզ, մի հատ ասեք իմ փողերը ուր է։ Չեք ստացել է սանսվանը։ Չէ, ընդհանրապես չեմ ստանում, ինչ որ խափանումներ ա ծրագրային։ Նախ ողջունում եմ, շնորհակալ եմ հրավերի համար։ Իրականում, գիտեք, պետք չի իրաց մեկնաբանել, պետք չի այդ մարդկանց լսել առհասարակ։ Առիթ էր, դուք հրապարակային գրեցիք, տեսա, արձագանքեցի եկա։ Իհարկե շատ վաղուց էր այդ հանդիպումը պլանավորած, բայց ինչ-ինչ պատճառներով չէր ստացվում, բայց այսօր ձեր հյուրն եմ եւ կարծում եմ մենք ավելի հետաքրքիր թեմաներ ունենք զրուցելու, որի մասին կզրուցենք։ Ասենք երևի թե մեր զրույցին եւ Նախ մինչ բուն թեմաներին անդրադառնալը մի բան եմ ուզում ձեզնից ճշտել։ Դուք ԱԱԾ տնօրեն եղած ժամանակ լրագրողներին, մասնավորապես ինձ գաղտնալսել եք, թե չէ։ Ոչ։ Բա ես այսինքն իզուր եմ ամեն զրույցի ընթացքում ձեզ բարևել։ Փաստորեն իզուր։ Ամեն անգամ ասում եի պարոն Վանեցյանին բարևներ, փաստորեն չեք լսել։ Չէ, իրականում նայեք այդ գաղտնալսումները եւ մնացած օպերատիվ հետախուզական միջոցառումները, որը իրականացվում է, դա շատ սուր միջոցառումներ են եւ յուրաքանչյուր հիմա դառել է սովորական բան, անընդհատ ինչ որ հեռախոսային խոսակցությունների գաղտնալսված խոսակցությունների հրապարակում ընդ որում առանց աղբյուրի նշման, թե որտեղ ա եղել, ինչ ա եղել, իսկ դա շատ լուրջ խախտում է օրենքի, մարդու իրավունքի հիմնարար սկզբունքների խախտում է, մարդու անձնական կյանքի անձեռնմխելիությունը մեր մոտ երաշխավորված է թե սահմանադրությամբ, թե առանձին օրենքներով, թե միջազգային օրենքներով եւ պայմանագրերով եւ ցանկացած օպերատիվ հետախուզական միջոցառում դա շատ սուր միջոցառում է, որը անելուց պետքա շատ երկար մտածես, ունենաս հիմնարար փաստեր, ապացույցներ, կասկածներ, որ կարողանաս դա անես։ Իրականում համենայն դեպս իմ աշխատած տարիներին ոչ միայն տնօրեն, այլ առհասարակ այդ միջոցառումը, գաղտնալսումը կամ մարդու անձնական կյանքի միջամտությունը արվել է բացառապես դատարանների որոշումներով եւ շատ, չասեմ եզակի դեպքերում արվել է, բայց շատ ուշադիր է այդ մասին վերաբերմունք եղել մշտապես, որպեսզի հանկարծ սահմանը չանցնենք։ Պարոն Վանեցյան, ես այսօր ուզում եմ անդրադառնալ ձեր ԱԱԾ տնօրեն եղած ժամանակ, նաև դրանից հետո մի շարք աղմուկահարույց դրվագների, որոնց հետ կապված ամբողջական ինֆորմացիա դեռ չունեմ։ Համենայն դեպս ինձ մոտ հարցեր են առաջացել։ Մասնավորապես ԱԱԾ տնօրեն եղած ժամանակ, հիշում եք, գաղտնի ձայնագրությունը, որը սպրդեց աղմուկահարույց ձեր եւ ՀՔԾՊ-ի, որին հաջորդած ասուլիսում դուք լրագրողներին ես էլ էի ներկայացրեցիք սխեմա, թե ոնց է Ռոբերտ Քոչարյանը հարստացել, հիշում եք երևի, կոնգրես հյուրանոցը ոնց է իրանով արել, $6 միլիոն էր տվել եւ այլն, ու ասացիք հատիկ հրապարակեմ, խոսքը միլիոնավոր դոլարների մասին է եւ այլն, դուք ըստ էության Քոչարյանին ներկայացրեցիք որպես ապօրինի հարստացած, կաշառք ստացած։ Ու ասացիք, որ հրապարակային հատ ամբողջ սխեման կա մոտս եւ այլն, բայց տարիներ հետո այնպես ստացվեց, ոնց հասկանում եք, հիմա ձեր հարաբերությունները Քոչարյանների հետ վատ չեն, անգամ ձեր որդու հարսանիքին հրավիրել եք Քոչարյանի որդուն։ Բացի այդ, Սերժ Սարգսյանի հետ կապված նույնպես ասել եք, որ ինձ հարցնում եք Սաշիկի 50%-ները ուր են, Սաշիկի 50%-ները բանկում են, միլիոնավոր դոլարներ կան, կաշառք են վերցրել եւ այլն, պետությունից գողացել են միլիոններ, հետո տեսանք, որ Սերժ Սարգսյանի հետ նույնպես ճանապարհ անցանք։ Ոնց հասկանանք այս հակասությունները։ Նախ ինչի մասին ես խոսել եմ եւ դրա մասին հետագայում շատ մանրամասն խոսել եմ։ Չեմ ուզում հիմա նորից նույն թեզերը կրկնեմ, կասեմ հետեւյալը։ Ինչ որ կա
ինչ որ արձանագրվել է փաստաթղթերով, գործերի շրջանակներում, հետագայում քննություն իրականացվել է, ինչ արդյունք ա եղել, դրա մասին կարող եք հետաքրքրվել իմանալ։ Իհարկե, կա որոշակի անճշտություններ, կան որոշակի տարբեր տարաբնույթ տեղեկատվության սխալ ընկալումներ, բայց ես ասում եմ, այն ինչ որ կա, այլևս դրա մասին խոսելու բան չկա։ Կան իրավապահ մարմիններ, պետքա գնալ իրավապահ մարմիններին հարցնել, որը որից հետո է։ Դա երևի թե առաջի հարցին։ Ինչ վերաբերվում է Ռոբերտ Քոչարյանի կամ Սերժ Սարգսյանի կամ մնացած ընդդիմադիր գործիչների հետ ինչ որ համագործակցության ճանապարհ անցնելու։ Այս իշխանությունները մի վիճակի են հասցրել մեր երկիրը, որ մենք հիմա նստենք որոշենք, թե ով ումից է նեղացած, ով ինչ լավ բան է արել կամ վատ բան է արել, կամ ով է ինչ որ մի սխալ արել, կամ ով մի սխալ չի արել, մենք դրանով որևէ օգուտ չենք տա մեր ընդհանուր գործին։ Իսկ մեր ընդհանուր գործը մեր երկիրը ներքին թշնամուց ազատագրելն է։ Ես այդ գաղափարի շուրջ եմ համագործակցում բոլորի հետ, ընդ որում այսօր էլ պատրաստ եմ ցանկացած առողջ ուժի հետ, ով այդ նպատակն է հետապնդում, համագործակցել։ Համագործակցությունների մասին դեռ կխոսենք, բայց այն ժամանակ մի շարք միֆեր այսօրվա իշխանությունները տարածել էին հանրության մեջ, ես ուզում եմ դրա համար ավելի հստակեցնենք, մեզ դիտողների հետ կապած, մասնավորապես այն, որ Սաշիկը 50% էր անում, դա հաստատված էր, թե միֆ էր իրականում։ Նորից եմ կրկնում, ես չեմ այդ 50% ասվածը դա ժողովրդի մեջից դուրս եկած խոսակցություն է։ Եղել են որոշակի խնդիրներ, հարուցվել է գործին ում հետաքրքիր է ավելի մասնագիտորեն թող ստանան, նայեն, քննարկեն։ Ես հիմա ասացի գործերը ինչ եղել է, որը հաստատվել է, որը չի հաստատվել, դա կարող են մարդիկ ծանոթան։ Տեսեք, պարոն Վանեցյան, նախկին իշխանությունների հետ կապված, այսպես հայ, հարայ, էս են արել, են արել, այնքան բան էին մեզ ասել եւ դրանով կերակրել, բայց այս ընթացքում մենք չենք տեսնում դատական ակտերը դրա հետ կապված։ Դրա համար ենք ուզում հասկանալ, այդ միֆերը ծրագրված էր։ Ես դες մի բան կարող եմ հստակ ասել։ Իմ մոտեցումը հետեւյալն է. եթե ցանկացած մարդ կլինի իմ հարազատը, իմ բարեկամը, թիմակիցը, օրենքա խախտել, պետքա պատասխան տա օրենքի ամբողջ խստությամբ։ Դա է իմ մոտեցումը։ Իմ համար, քանի որ այդ խոսակցությունները, ինչի մասին մենք խոսում ենք, կոռուպցիոն բնույթի հանցագործությունների մասին են, իմ համար կոռուպցիան ամենավատ հանցագործության տեսակն է։ Հավատացեք, կոռուպցիայից վատ հանցագործության տեսակ իմ համար չկա, որովհետև ամենածանր հանցագործությունը, երբ իրականացվում է երկրի դեմ, դա հենց կոռուպցիան է, որովհետև հիմքերը երկրի խալխլվում է, երբ որ կա կոռուպցիա։ Ով կոռուպցիոներ է եղել, կա եւ կլինի, պետքա անպայման պատասխան տա օրենքի առջև։ Մնացածը այդ զրույցները ինչ էին խոսում, ոնց էին ներկայացնում, խի էին ներկայացնում, եկեք այդ քարոզչական տեխնոլոգիաները, որին 5-ին գումարած տիրապետում է իշխող ուժը, եկեք այդ հարցերով իրանց դիմեք, որտեվ ես քարոզչությամբ երբևիցե չեմ զբաղվել, ես իրականացրել եմ իմ գործը ու հավատացեք, եթե ես իմ գործը իրականացրած լինեի ոչ պրոֆեսիոնալ, ոչ բարեխիղճ եւ չանեի այն ինչ որ ինձ օրենքով վերապահված լիազորությունն է, ես այսօր թիրախավորված կլինեի թե ընդդիմադիր դաշտի կողմից, թե այսօր քրեական գործերի շարան կլիներ իմ նկատմամբ պաշտոնական լիազորությունները անցնելու, չգիտեմ, կեղծիք թույլ տալու կամ կոռուպցիոն բնույթի ինչ որ մի հանցագործության վերաբերյալ։ Տեսնում եք, ոչ ենկա, ուստի ես ելի եմ ասում, մնացած քարոզչական թեզերով ինչ եղել է այդ հարցերի հասցեատերը ես չեմ, մնացած հարցերով ինչ արել եմ, ես արել եմ օրենքներով առաջնորդված եւ իմ խղճի
դեմ մաքուր եմ։ Ես որևէ բան չեմ արել։ Իսկ այո, հիմա պնդում եմ ձեր եթերում, որ ցանկացած մարդ, ով խախտել է օրենքը, պետքա անպայման պատիժ ստանա։ Պարոն Վանեցյան, այն, որ երրորդ նախագահի եղբայր Ալեքսանդր Սարգսյանը 18.5 միլիոն դոլար պետությանը վերադարձրել էր, դա ձեր միջնորդությամբ էր եղել։ Ինչ է նշանակում իմ միջնորդությունը։ Այսինքն դուք էիք այդ գործում ներգրավված եղել, հիշում եմ այն ժամանակ 30 միլիոն դոլարի մասին էր ասում Փաշինյանը։ Ես Աշոտ Սարգսյանի հետ երբևիցե չեմ հանդիպել, երբևիցե չեմ զրուցել, հարուցվել է քրեական գործ, հրավիրվել է քննչական մարմին, շարունակությունը Չգիտեք, ինչ պայմանավորվածության հիման վրա։ Իհարկե ոչ։ Հա, որովհետև տեղեկատվություն կար, որ քննչական մարմինը անկախ մարմին է եւ քննչական մարմինը գործում է առանձին։ Ռիփսիմե ջան, եկեք այդ ասեկոսեների եւ բաների հետևից չընկնենք, ես նորից եմ կրկնում։ Ինչ արել եմ օրենքի շրջանակներում, որևէ խախտում չեմ արել եւ վաղը որ լինեմ էլի իշխանության, անկախ նրանից կլինեմ քաղաքական իշխանության մեջ, իրավապահ համակարգում, կանեմ նույնը, ինչ արել եմ իմ ծառայության 23 տարիներին։ Որևէ մեկը թող դրա մեջ չկասկածի։ Իմ համար հանցագործը պետքա կանգնի դատարանում եւ պատասխան տա իր կատարած հանցանքների համար։ Ամեն դեպքում վերադառնանք նորից անցյալ, հա, եթե կարելի է, պարոն Վանեցյան, ձայնագրության հետ կապված վարչապետ Փաշինյանը ասուլիսներից մեկում անդրադառնալով այդ ձայնագրությանը, ասաց, որ ինչ որ կտոր այդ ձայնագրությունից հանվել է եւ մեղադրանքներ հնչեցրեց ձեր հասցեին, ասելով, որ իսկ կարող է պարզվի ԱԱԾ տնօրենը չունենալով դրա համար որևէ լիազորություն, բանակցություններ էր վարում Միքայել Մինասյանի հետ իր հորեղբոր որդու համար ԶՊՄԿ-ի փայատեր դարձնելու հետ կապված։ Այդ մեղադրանքները սին էին, էլի այդպես օթում ինչ որ խոսակցություններ, թե կար հիմք դրա համար։ Ժամանակակից Հայաստանում մարդկանց դատում են, զրկում են ազատությունից բառացիորեն մի բառի համար։ Մենք այսօր ունենք բազմաթիվ մարդիկ, որոնք ազատազրկված են քաղաքական նպատակներով, անհիմն մեղադրանքներով։ Վստահեցնում եմ ձեզ, բոլոր այն մարդիկ, որոնք այսօր ձերբակալված են եւ մենք բոլորս իրենց քաղբանտարկյալ ենք ճանաչում, այդ մարդկանց մեղադրանքները բոլորինը տրաքելու են, որովհետեւ իրականում որևէ հիմք չկա դրա տակ։ Եթե այն մարդը, ում անունը դուք նոր տվեցիք, իրականում նման երևույթ լիներ, ձեր կարծիքով մի վայրկյան կվարաներ եւ գործողություն չէր անի։ Եկեք զուտ սևացնելու միտում ունեցել։ Իմ մասին խոսել են ամեն ինչ։ Դատարաններում գրեթե բոլոր դատական հայցերով հաղթանակներ եմ ունեցել զրպարտության համար։ Հայտարարել ենք դրա մասին, անգամ գումարներ ենք ստացել եւ գումարները ամբողջությամբ փոխանցել եմ բարեգործական նպատակներով։ Բայց այն ֆոնը, ասենք ասենք, որ մնում է, դա տեսեք, դուք էլի դրա մասին եք խոսում։ Շատ էլ դրա մասին են խոսում։ Ես գնում եմ մարզեր, քաղաքացիների հետ խոսում եմ, ինչ որ բաներ են ասում, անգամ շատ դեպքերում լինում են ինչ որ մեղադրանքներ կամ հարցեր քաղաքացիների մոտ, որոնց մասին ես չեմ էլ լսել, որովհետև պարզվում է այնտեղ ուրիշ ինչ որ հարթակներ կան սոցիալական ցանցերում, որը մեզ հասանելի չի զուտ նրա համար, որովհետև չենք մտնում, չենք ման գալիս, մեր մոտ դա չի գալիս։ Ու տեսնում ես ինչ որ կեղծ բաներ, չգիտեմ, նկարներ են տարածում, իմ նկարը Facebook-յան, երբ որ վեապարին դիմավորում էինք օդանավակայանում, իմ ձեռքով արած նկարը սարքում են աչքիս տակը կապուտ գցիցս արուն ու ասում են Վանեցյանին ծեծել են, հեսա նայեք Կիպրոսում։ Հա, բանը հրապարակել ենք, այս իր նկարը ինքն է նկարը դրել, ախր հասկանում եք այդ անհեթեթությունը։ Բայց այդ ուղղակի այդ ոնց որ դուք եք ներկայացնում, այդ բլոգերային մակարդակով չէր այդ լուրը
ազգային ժողովի նախագահի մակարդակով էլ էր այդ թելը թելվում, այսպես ասած, պարոն Վանեցյան, այսինքն նույնպես չի էլի, որ այսպես ստվերում գտնվող մարդիկ էին դա անում։ Ասելիք չունեք այդ մասով։ Լավ, հաշվի առնելով օգտվելով այն առիթից, որ իմ հյուրը ԱԱԾ նախկին պետ է եղել, ես չեմ կարող այս հարցը չհնչեցնել։ Տեսեք, ես իշխանությունների հետ կապված շատ եմ լսում, որ իրենք օտարերկրյա ագենտներ են, ծառայում են երրորդ երկրի, այսպես ասած, ծրագրավորված են եկել, ամբողջ այդ իրենց սիմվոլիկան եւ այլն, ոչ մի բան պատահական չի եղել, այս իշխանության բարձրագույն, այսպես պաշտոնատար անձինք Թուրքիայում սովորել են, հետ են վերադարձել Հայաստան, դուք ԱԱԾ-ում եք եղել, որևէ տեղեկություն չունեք, այդ մարդիկ Թուրքիայում ինչ էին անում ընդհանրապես, արդյոք այդ օմեգա շակալի տեղեկությունները ճիշտ են թե չէ, ինչ կասեք այս մասին։ Ասում էին, որ շակալ կեղծանունով հենց Փաշինյանն է գործել։ Ես անձամբ իրեն հարցրել եմ այդ մասին, ինքն էլ ասեց, բայ եթե շակալ կեղծանունով գործակալ եմ եղել, ինչի 2018-ին չհանեցին, շղկացրեցին սեղանին, էլի։ Իմ դեմ։ Նայեք, դուք հարցը ձևակերպելուց ի սկզբանե ասում եք որպես ԱԱԾ նախկին տնօրեն եւ ոչ միայն ԱԱԾ նախկին տնօրեն, այլ բացառապես ազգային անվտանգության ծառայությունում իր աշխատանքային ողջ կարիերան անցկացրած մարդ։ Այո, երկարամյա։ Եթե հարցի դուք տենց եք ձևակերպում, դրա պատասխանը ակնհայտ է, որ պետք է ասեմ, ոչ մի տեղեկատվություն մենք չենք ստացել ու ես իրավունք չունեմ դրա մասին առհասարակ խոսելու։ Դա եթե հարցը ձևակերպում եք տենց։ Եթե հարցը ձևակերպում եք որպես քաղաքական գործիչ կուսակցության ղեկավար Արտուր Վանեցյանին, այդ հարցին պետքա տանք քաղաքական պատասխան եւ մենք պետքա հստակ տարանջատենք երկու հարթություն՝ իրավական գնահատական եւ քաղաքական գնահատական։ Այս իշխանությունների մասին շատերը պնդում են, որ դավաճանական են, գործում են այլ երկրների հանձնարարությամբ, հավաքագրված են հատուկ ծառայությունների կողմից, ունեն նման պնդումներ անելու իրավունք են մարդիկ, որոնք անում են։ Այո, կարծում եմ ունեն, որովհետև այս իշխանությունների գործողությունները խոսում են հենց դրա մասին։ Բայց եթե մենք նայում ենք իրավական առումով, քանի չկա հաստատված հանցագործության դեպք, մենք չենք կարող որևէ մեկին մեղադրել այս կամ այն հանցագործություն կատարելու մեջ։ Քաղաքական առումով, այո, այս իշխանությունների արարքները մեզ հիմք են տալիս ենթադրելու, որ այս իշխանությունները գործում են ընդդեմ Հայաստանի Հանրապետության, ընդդեմ Արցախի Հանրապետության եւ ընդդեմ հայ ժողովրդի։ Այսօր էլ ցավոք սրտի նաեւ ընդդեմ հայ առաքելական Սուրբ եկեղեցու, որը ես կարծում եմ ամենակարևորագույն կառույցներից է մեր ազգի համար, որպես մեր ինքնության պահպանող ինստիտուտ, որպես հայապահպանական ինստիտուտ, որպես շատ դեպքերում պատմությունը գիտենք, որ պետական նաև կառույց է, որպես հանդես եկել եկեղեցին, պետությունը երբ որ եղել է ծայրահեղ վիճակում, բայց ասում եմ նորից, այս իշխանությունների գնալուց հետո պետքա հարուցվեն քրեական գործեր, իրականացվի մանրակրկիտ քննություն, որը կլինի հավաստի եւ բոլորի համար կլինեն այն ներկայացված փաստերը ընկալելի եւ հասկանալի, որպիսի մենք կարողանանք գնահատական տանք։ Ի վերջո, այս իշխանավորները այսօրվա իրականում դավաճանել են երկիրը օտարերկրյա հատուկ ծառայությունների հանձնարարությամբ, պայմանավորվածությամբ, թե արել են անգրագիտության, իշխանությունը պահելու կամ այլ նպատակով։ Ընդ որում որևէ պարագայում իրենց կատարած հանցագործությունները դա իրանց չի ազատում պատասխանատվությունից։ Ինչ որ միտեղ կարող է մեղմացնել այս կամ այն, եթե դեբիլության արդյունքում է, կներեք խոսքիս համար, դա մի քիչ այլ անմեղսունակություն, այո, մոտիվ կունենա, եթե հատուկ ծառայությունների հանձնարարությամբ են արել, դա այլ
մոտիվ կունենա։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, այսպես կարող են գլխի ընկնել, որ ուղղորդված են, ուղղորդում կա, բայց փաստեր չունեն։ Ոչ թե գլխի ընկնենք, այլ իրենց կատարված գործողությունները մեզ հիմք են տալիս ենթադրելու, որ այո, հնարավոր է կա ուղղորդում։ Պարոն Վանեցյան, դուք 2019-ի սեպտեմբերի 16-ին հրաժարական տվեցիք, եթե չեմ սխալվում, հետո ձեր հարցազրույցներում լսել եմ, որ ասել եք մի քանի անգամ եք փորձել հրաժարական տալ, դիմումը գրել եք, Նիկոլ Փաշինյանը չի ստորագրել, ինչքան հիշում եմ, հունիսից սկսած դուք հրաժարական եք տվել։ Դուք հունիսին հրաժարականի դիմում եք ներկայացնում, Փաշինյանը դա չի ստորագրում, համոզում է մնալ, ենթադրում եմ, չէ՞, պաշտոնում, ո՞նց է ստացվում, որ ինքը հուլիսին ձեզ գեներալ-մայորի կոչում է տալիս, ու դուք ընդունում եք այդ կոչումը նրանից, երբ որ եթե գիտեիք, որ ինչ որ խնդրահարույց մարդու հետ գործ ունեք եւ իր վարած քաղաքականությունը պետությանը դեմ է, ոնց է այդ կոչումը ստանում, այսինքն կոչումով ձեզ կաշառում է։ Ես ներողություն եմ խնդրում, կոչումը Փաշինյանը իր հոր տնից է բերել։ Չէ՞ դե բնականաբար։ Բա ինչ կապ ունի Փաշինյանն ա տվել այդ կոչումը, թե նախ եթե մենք էլի գնում ենք իրավական դաշտ, կոչումը շնորհվում է ոչ թե Փաշինյանի կողմից, այլ հանրապետության նախագահի կողմից։ Բայց իր առաջարկությամբ։ Իր առաջարկությամբ, եթե մենք գնում ենք իրավական ուղղությամբ։ Ինչ վերաբերում է կոչմանը, ծառայել եմ երկար տարիներ, ես երբ որ նշանակվել եմ ԱԱԾ տնօրեն, եղել եմ, ունեցել եմ գնդապետի զինվորական կոչում, եւ գնդապետի կոչումից հետո հաջորդ կոչումը գեներալ-մայորի կոչումն է եւ այդ ժամանակ ներկայացվել են տարբեր պաշտոնյաներ գեներալի կոչման, ոստիկանապետը, քննչական կոմիտեի նախագահան, հատուկ քննչական ծառայության պետը, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ այն ժամանակ, ելով կար չեմ հիշում, մի խոսքով մի շարք պաշտոնյաներ։ Դա գիտեք, դա լեգիտիմ հարց չի, սենց ասեմ։ Հրաժարվել եք, ինչի՞ չեք հրաժարվել։ Դա իմ ծառայության, այսինքն գտել եք, որ արժանի եք այդ կոչման, դրա համար եք ստացել, այնպես չի, որ Փաշինյան, ուղղակի հենց հաշվի առնելով ձեր հրաժարականի արանքում է դա եղել։ Իմ հրաժարականի արանքում է եղել, որտեղ հուլիսի 5-ը սահմանության օրն է, իսկ որպես կանոն զինվորական կոչումները կամ շքանշանները կամ պետական պարգևները հանձնվում են մշտապես ինչ որ պետական տոնի հետ կապված, կլինի սահմանության օր, անկախության օր կամ, չգիտեմ, ինչ որ մասնագիտական տոն։ Ձեր պաշտոնում նշանակվելու հետ կապված էլ իշխող ուժի ԶԼՄ-ում այսպես դա շահարկում, որ թրծրել են ձեզ, իրականում Ինչ են արել։ Թրծրել են, այսպես ասած, բանը պաշտոնի առաջ խաղացումը շատ կտրուկ է եղել, այդպես է, թե չէ, որտեղ Երևան քաղաքի նորից եկեք անդրադառնանք օրենքներին։ Մենք վերջը երկիր ենք, որտեղ պետքա պահպանվեն օրենքները, թե պետքա չպահպանվեն օրենքները։ Եթե օրենքով ենք խոսում, օրենքով ես համապատասխանել եմ բոլոր պահանջներին, չափանիշներին, որ նշանակվել եմ ԱԱԾ տնօրեն։ Այ ինձնից հետո, օրինակ ԱԱԾ տնօրենա նշանակվել կամ տնօրենի տեղակալա նշանակվել Արգիշտիկ Քյարամյանը եւ Անդրանիկ Սիմոնյանը, որոնք նշանակվել են իրենց պաշտոններին օրենքի կոպիտ խախտմամբ։ Եկեք այդ հարցը թող իրանք խոսեն, հասկանան այդ մարդիկ իրանց այսօրվա թիմակիցները, իրանց անգնահատելիները օրենքով են նշանակվել, թե չէ։ Ես համապատասխանել եմ այն ժամանակվա շատ ավելի խիստ օրենքներին, որը ներկայացվում էին ԱԱԾ ղեկավար պաշտոններին նշանակվելու համար, քան այսօրվա նույն ԱԱԾ տնօրենը։ Արգիշտիկ Քյարամյանը մի հատ ուրիշ պատմություն է, մենք գիտենք իր ստացած այսպես 16 շքանշանները ոնց են զարդարում իր կրծքավանդակը, պարոն Վանեցյան, ու դրանից հետո էլ գիտենք մի անգամ կարծեմ մի առիթով դուք եք բացել փակագծերը, թե ոնց են այսպես հիմք ընդունելով նախագահի նշանակումը, այսպես ասած, ԱԱԾ պետ նշանակել, այսպես չուժոյ համակարգի հետ ըստ էության այդքան էլ կապ չունեցող մարդկանց, այնպես որ այս առումով միանշանակ համաձայն եմ։ Տեսեք, ստեղ խնդիրը հետեւյալի մեջ է, ես չեմ կենտրոնանում անձերի վրա։ Ես ասել եմ, իմ համար, քանի կա Նիկոլ Փաշինյանը, միևնույնն է, ով կլինի ԱԱԾ տնօրեն, ոստիկանապետ, չգիտեմ, այս ինչի նախարար են, ինչի նախարար, բոլորի դեմքին Նիկոլ Փաշինյանի դիմակը պետքա
կպցնել ու հասկանալ, որ ցանկացած քայլ ով անում է, դա անում է Նիկոլ Փաշինյանը, որևէ մեկին պետք չի մեղադրել, որ իրանք ինչի են անում, ինչի չեն անում, այսի լավն է, այնի վատն է, օրինակ ինչ տարբերություն, ով է այսօր, չգիտեմ, ոստիկանապետը կամ ԱԾՏՆ-ը կամ ներքին գործերի նախարարը կամ ինչ տարբերություն, անունները ինչ որ մի բան փոխում Հենց են, դա կյանքում մեր բանա փոխվում, ոչ մի բան չի փոխվում, ավելի վատանում է։ Դե դրա համար ես չեմ կենտրոնանում անձերի վրա, ես փաստում եմ, որ եւ հայտարարում եմ, որ մարդիկ են նշանակվել պաշտոնների առանց օրենքի կետերը պահպանելու, այսինքն օրենքի խախտմամբ, որը անթույլատրելի է։ Դե պարզ է, որ մեր երկրում, պարոն Վանեցյան, մի անձ է բոլոր անկախ եւ կախյալ մարմինների գլխավոր գերագույն հրամանատարը, բոլորս գիտենք, մարդը ինքը անձամբ հայտարարեց կառավարությունը ես եմ, այն մնացած ինձ տվերելով, այնպես որ պարզ է, որ ինքը, այսպես եթե SMS-ով կարողանում է ԲԴԽ նախագահ ազատել, SMS-ով կարողանում է անկախ մարմիններին այսպես մի օրում դուրս շպրտել քաղաքական կյանքից։ Շատ լավ դիտարկում եք անում եւ հիշեցում, կառավարությունը ես եմ եւ դրանից այդ խոսքից հետո եղավ վարչության պետի կառավարության աշխատանքից ազատում։ Հիմա ուզում եմ մի հատ զուգահեռ անցկացնեմ։ Կառավարությունը ես եմ եւ ազատումը աշխատանքից մի պետական ծառայողի ու դա համարում են նորմալ, բա ոնց կլինի վարչապետի կարծիքին այլ կարծիք ասել։ Իսկ օրինակ եկեղեցում, երբ որ հայրապետ վեհափառը մի սանձարձակ քահանայի կարգալույծ անում, քպեական ողջ քարոզչամեկենան եւ քաղաքական դեմքերը ստանձնում են այդ քահանայի պաշտպանությունը ու ասում են, անգամ ես մի բան եմ կարդացել, որ դա աշխատանքային օրենսգրքի խախտում է, ես չգիտեմ ինչեր են ՔՊ խմբակցության падգամավորի գյուտներ, չեն տեղեկացրել նախորոքանելուց առաջ։ Ի տարբերություն օրինակ վարչապետի պաշտոնի, հայրապետ վեհափառի պաշտոնը դա ՑՄ պաշտոնը ընտրվում է եկեղեցական ժողովի կողմից եւ օծյալ է վեհափառը։ Այսինքն Աստծո կողմից օծյալ է։ Հիմա ասում ենք ավելի քիչ իշխանություն ունի վեհափառը, իսկ ավելի շատ իշխանություն ունի Նիկոլ Փաշինյանը, որը վարչապետ է դարել падգամավորների ընտրության արդյունքում կոնկրետ ինչ-որ մի ժամանակով։ Հիմա բոլորի մոտ թվում է, որ падգամավորները ինչ կապ ունեն այդ ամեն ինչի հետ, բայց падգամավորների քվեով է նա դարել վարչապետ։ Նույն падգամավորները եթե վաղը որոշեն, ինքը այլևս վարչապետ չի լինի։ Դե ժողովրդի ձայնով է ինքը ասում է, որ ժողովուրդն է ինձ ընտրել, այսպես ամենալեգիտիմ վարչապետն է ընդհանրապես Հայաստանի պատմության մեջ։ Ազգային ժողով կառավարություն հարցուպատասխանի ժամանակ մի շատ վտանգավոր հայտարարություն արեց վարչապետը, նախ ասաց, որ Հովանավանքը մեր կառավարության տիրապետության տակ է ու ոնց հասկանում եք եկեղեցու տիրապետության տակ գտնվող բոլոր կառույցները մարդը ուզում է իրենով անել, պետականացնել, այսպես ասած, եւ վեհափառի տիրույթում որևէ կառույց չդնել։ Դե էլ ինչ պիտի անեն հոգեվորականները, եթե եկեղեցիներ չլինեն իրենց տիրապետության տակ։ Դուք պատկերացնում եք ուր է գնում ընդհանրապես այս մարդը։ Եթե մենք խոսենք Նիկոլ Փաշինյանի անհեթեթությունների մասին, հավատացեք, կխոսենք անվերջ։ Չգիտեմ, դա գիտեք, ամեն անգամ ինչ որ բաներ ես դու լսում, տեսնում, որ մտածում ես, որ դրանից ավել էլ որևէ բան հնարավոր չի, էլ չի զարմացնի։ Զարմանալու բան այլևս չկա։ Ուղղակի զարմանալու բան չկա։ Ժողովրդի էմոցիաների հետ էլ է խաղում, պարոն Վանեցյան։ Տեսեք, մարդու սեփականության իրավունքի ոտնահարումը։ Լավն է այդ մարդը, վատն է այդ մարդը, այդ գույքը ձեռք է բերել ինչ-ինչ ճանապարհ, ընդհանրապես կապ չունի։ Մարդու սեփականության իրավունքը անխախտելի է եւ ելի երաշխավորված է մեր սահմանադրությամբ եւ միջազգային պայմանագրերով։ Եթե դու ինչ-որ բան ես անում, դու չես կարող մարդուն սեփականությունից զրկես քո ցանկությամբ։ Չես կարող եւ վերջ։ Մենք
ցավոք սրտի շատ մարդիկ ժողովուրդը մտածում է, որ օրինակ այս կամ այն օբյեկտը պայմանական պետության բալանսին անցնելը կամ պետությունը ուժով փայ մտնելը դա օգուտ է, հավատացեք, դա օգուտ չի։ Ինչ որ մի օր, երբ որ կլինեն արբիտրաժային դատարանների որոշումները, իսկ դրանք լինելու են առաջիկա ժամանակներում, Հայաստանի բոլոր ռեյտինգները ֆինանսական ընկնելու են, ներդրումներ չեն լինելու, վարկերը թանկանալու են։ Հիմա մարդը եթե վարկ է ստանում 8, 9, 10%-ներով, այդ ժամանակ վարկերը լինելու են 25, 30, 40%։ Ռուսաստանը ձեզ օրինակ, Պարսկաստանը ձեզ օրինակ, որտեղ վարկ, չգիտեմ, հիպոթեկային վարկ ստանալու համար տարեկան վճարում ես առնվազն 24-ից մինչև 40%։ Չեն հասկանում, որ երկրի հետ են խաղում։ Այդ էմոցիան պահի տակ, որ վայ ես խլեցինք, էս ինչ լավ է, որևէ օգուտ Ռիփսիմե ջան, ոչ ձեզ, ոչ ինձ, ոչ մեզ հետևող քաղաքացուն որևէ օգուտ չի տալիս դա։ Որևէ օգուտ։ Դա ընդհակառակը բերելու է հետագայում լրջագույն խնդիրների, որը ազդելու է մեր բոլորիս կյանքի վրա։ Հիմա նույնը եկեղեցիներն է։ Հիմա եկեղեցիները ասում են խլում ենք։ Նախ սկսենք նրանից, որ եկեղեցին դա շենքերը չեն։ Եթե մենք գնանք ավելի հոգևոր ճանապարհով, ավելի խորքային, եկեղեցիները դա շենքերը չեն։ Եկեղեցիները դա հոգևորականներն են, եկեղեցիները մեր հավատքն է, եւ գիտեք, կարա խլի, ես բան չունեմ ասելու։ Կարա խլի, չենք զարմանալու, որ խլի։ Հիմա որ գնաց օրինակ նույն Հովանավանքը պաշարեց իր զորքերով եւ մի քանի հազար ագրեսիվ փոքրամասնությամբ շրջապատված։ Նիկոլ Փաշինյանը այսօր չունի բնակչության աջակցություն։ Նիկոլ Փաշինյանը ունի ագրեսիվ փոքրամասնության աջակցություն, որոնք աղմուկ են բարձրացնում եւ իրենց ագրեսիայով ցույց են տալի, որ շատ մեծ աջակցություն ունի, եւ ունի իրավապահ համակարգ, որը ամեն ինչ անում է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը պահելու համար։ Պարգևավճարներ անցնում են բոլոր կարմիր գծերը։ Ես ցավով եմ դա ասում։ Եթե նկատել եք, ես իմ հանրային խոսքում երբևիցե իրավապահ համակարգի աշխատակիցներին չեմ թիրախավորել։ Էլի չեմ ուզում թիրախավորեմ, բայց բաներ կա, որ անընդունելի է։ Դու չես կարող գնաս քո եկեղեցու դեմ։ Արյուն է ուզում, պարոն Վանեցյան։ Ես չգիտեմ ինչ է ուզում, ինքը ուզում է միշտ լինի էկրաններին։ Ինքը միշտ ուզում է լինի մարդկանց ուշադրության կենտրոնում, լավ թե վատ։ Իսկ այդպիսի հոգեբանական խնդիրներ։ Հոգեբանական չէ, ինքը դրանով կռվում է եւ իր իշխանության համար է պայքարում։ Հիշում եմ ժամանակին դուք ասել էիք, որ ձեզ եւ Օսիպյանին այն անտառահատների ակցիայի, Իջևանի անտառահատների այդ ակցիաների ժամանակ ինքը անձամբ ձեզ ասել էր, որ արյուն է, ուզում այսպես ասած, եւ ցուցարարներին ոչ մեկ պետքա չթփրտա։ Ապրեք, բա այդ ժամանակ որ ասեց ձեր ռեակցիան ո՞րն էր։ Իսկ դուք ինչ արեցիք։ Ոչ մի բան, տեսել եք ինչ եղավ։ Գնացի, խոսեցի, բանակցեցի, ոչ մեկի մատով չկպանք, բոլորը գնացին իրենց գործերով։ Բա Փաշինյանը հետո բան չարեց, ներեց ձեզ, որ առանց արյան ավարտեցիք այդ միջադեպերը։ Նե երևի թե նորմալ էր էլի, որ ոչ մի բան չեղավ հետևանքներ։ Բայց եթե ինքը արյուն էր ուզում, խնդիրը լուծվեց։ Կարևորը լուծվեց։ Բայց ինչի՞ այդ ժամանակ հրաժարական չտվեցիք։ Որովհետև դա նոր ժամանակաշրջան էր եւ ուզում եք հասկանալ ով է դիմացին էլ լավ չեք ճանաչում, այսինքն, Այդ ժամանակ, գիտեք, մարդկային հարաբերությունները առհասարակ հիմնված են նաեւ էմոցիաների վրա։ Մենք կարող ենք ստեղ իրար հետ առանձին ինչ որ մի բան խոսել։ Ու կարաս ջղայնացած լինես, էմոցիոնալ լինես, հենց որ անդառնալի սխալներ քանի դեռ չեն եղել, ես շատ եմ սիրել իմ աշխատանքը, իմ մասնագիտությունը։ Իմ համար իրականում շատ բարդ է եղել այդ որոշումը համակարգից գնալու։
այն էլ երիտասարդ տարիքում։ Բայց մենք պետք է հասկանանք, գնահատենք, որ արարքն է, որը կարմիր գիծ է եւ չես կարող անցնել։ Տեսեք, պարոն Վանեցյան, ես էլ եմ լսել ձեր հարցազրույցներում, որ ձեր 20 տարեկանից համակարգում եք դուք եղել, ըստ էության ձեր ամբողջ կյանքը նվիրել եք համակարգին, ու ձեր համար ես հասկանում, որ դա ընտանիքի պես բան է եղել եւ շատ հարազատ կառույց է եղել, բայց այսօրվա իշխանությունները ներկայացնում որ ձեր բանը կյանքի երազանքն է եղել այսպես վիշի կռուգ ընկնել, ծանոթանալ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի հետ, այսպես անգամ երեսով են տալիս ձեր նախկին ընկերը, որ ինքն է դա կազմակերպել խնջույքի սեղանի շուրջ ձեր մանկության երազանքներ իրականացրել։ Մի հատ կասեք, ձեր այդպես երազել եք դուք այսօրվա մասին, այսպես ասած։ Ամենավատ երազում ես չէի կարող տեսնել այսօրը։ Այն ինչ կատարվում է մեր երկրի հետ, մեր ժողովրդի հետ, դա ամենավատ երազում ես չէի կարող պատկերացնել, որ նման իրավիճակում ենք մենք հայտնվելու։ Մենք ես կոնկրետ եւ կարծում եմ իմ նման շատ մարդիկ վերջին ժամանակաշրջանում ուղղակի ապրում են որպեսզի կարողանան փոխեն ինչ-որ մի բան։ Ինձ որ հիմա հարցնում են ո՞նց ես, ես երբեք չեմ ասում լավ եմ, ասում առողջությունս լավ է, փառք Աստծո։ Ու ես կարծում եմ, որ շատ-շատերը նույն կերպ են պատասխանում կամ եթե չեն պատասխանում, նույն կերպ են իրենց զգում։ Մենք չենք կարա լիաթոք ուրախանանք, մենք չենք կարա լինենք լիաթոք եւ ամբողջական լավ։ Մենք չենք կարող ապրել սովորականի պես, երբ որ 4000 եւ ավելի անմահացած մեր հերոսները այսօր եռաբլուրում են, ունենք 150,000 բռնի տեղահանված անձ, ունենք տագնապի մեջ ապրող ժողովուրդ եւ ունենք մի կեղծ իրականություն, որտեղ մարդկանց փորձում են հրամցնել, որ խաղաղությունը եկել է եւ այլևս երբեք որևէ բան չի լինելու։ Տա Աստված, որ մեր ազգը, մեր ժողովուրդը, մեր պետությունը այլևս երբեք պատերազմ չտեսնի։ Ես խնդրում եմ Աստծուն, որ մենք երբևիցե այլևս պատերազմ չտեսնենք։ Ես շատ եմ ուզում, որ լինի խաղաղություն։ Բոլորս, բայց այն ինչը որ բերել են խաղաղություն։ Բայց դա խաղաղություն անվանել, այսինքն մենք խաղաղությունը ի՞նչն ենք անվանում։ Ինչը Թրամփի հետ ստորագրած։ Ես մինչև այդ թղթի ստորագրումը մի հարցազրույց եմ տվել եւ ասել եմ ի վերջո դա լինելու է պայմանագիր, թե համաձայնագիր։ Իմ կողմից շատ հարգված մեր ընկեր Նարեկ Գալստյանը ասեց դա բառախաղ է, ասեցի բառախաղ չի, տարբերությունը ուզում եմ բացատրեմ, հիմա նորից ձեր եթերում եմ ուզում բացատրեմ, համաձայնագիրը դա որևէ պարտավորություն չնախատեսող փաստաթուղթ է, պայմանագիրը դա փաստաթուղթ է, որը ստորագրվում է երկրի ղեկավարների կողմից կամ աշխատանքային խմբերի կողմից, հետո բերվում են քո երկիր, անցնում է սահմանադրական դատարան, ազգային ժողով վավերացվում է, երկրի ղեկավարը դա ստորագրում է, դա դառնում է միջազգային պայմանագրի ուժ ստանում, նոր դա կարա լինի իրավական ուժ ունեցող փաստաթուղթ։ Այն փաստաթուղթը, որտեղ նախագահ Տրամպը չի ստորագրել անգամ որպես կողմ, այլ գրած է վկա։ Գիտեք, այդ սուտ ասել է, այդ ֆոտոները, վիդեոները ստանալը, գրելը, ասելը, դե ասեք։ Նկարի վրա է գրել դու հզոր ես ուղարկեն իրեն ու ուրախանա։ Եվ ինչա դա փոխում մեր կյանքում։ Տա Աստված լինի խաղաղություն, հավերժ։ Երբևիցե մենք չիմանանք, որ մենք պատերազմի վտանգ ունենք։
Դուք ձեր ջոկատով գնացել եք, մասնակցում եք պատերազմին, դրա հետ կապված է լիքը մեղադրանքներ հնչեցին ձեր հասցեին, այնպիսի տպավորություններ, որ եթե դուք ուզենայիք Արցախը կարայիք փրկեիք, բայց չեք ցանկացել դա։ Ես հիշում եմ քրեական գործ է հարուցվել դրա հետ կապված, ընդ որում Ռեգինա Պրազյան այդ ֆեյքի բանի հիմքի վրա, այսպես ասած, բայց ոչ միայն Ռեգինա Պրազյաններ հիմքը, մենք տեսանք, որ շատ կոնկրետ անձինք այս իշխանությունների հետ կապված, մենակ 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի նախագահը Անդրանիկ Քոչարյանը նիստերից մեկից դուրս եկավ եւ ասաց, հələ մի հատ պիտի parzենք, հա, Վանեցյանը նոյեմբերի 8-ին Վարդենիսում բերել է զենքերը հանձնել է, երբ որ մարտերը շարունակվում էին, ինքը բերել զենքերը հանձնել է ու փախել է, այնտեղ Դանիել Իոաննիսյանը գրառում էր արել, որ դուք շոշի հետ կապված ձեզ էին վստահել, դուք տապալել եք, այսպես ասած, չեք պահել ընդհանրապես, փախել եք ֆոտոսեսիաները անելուց հետո, մի հատ կասեք, ասենք այդ փախուստի հետ կապված ինչ եք դուք արել ընդհանրապես պատերազմի դաշտում ու ինչի դատի չեք տալիս զրպարտությունների համար այս մարդկանց։ Ում դատի չենք տվել։ Անգամ Անդրանիկ հաղթել են։ Քոչարյանին տվել եք։ Բոլորին։ Իոաննիսյանին տվել եք։ Իոաննիսյանին էլ են տվել, Անդրանիկ Քոչարյանին չգիտեմ տվել են թե չէ, Մելքոնյան Գագիկին են տվել, հաղթել են։ Ու ոչ մի բան։ Ու ոչ մի բան։ Չկա պատիժ։ Իհարկե չկա, ոչ մի բան։ Մի հատ բան գրում են, որ բանը իրականությանը չի պատասխանում, հերքում եմ, ներողություն եմ խնդրում, մենք ասում ենք, մոռանում են ու տենց անցնում գնում է։ Այն խոսքա չի ասում, ոչինչ կլողանաս կանցնի, հիմա սրանցն է։ Ինչ անում են, գնում լողանում են, մոռանում են, որ իրանք ով են, ինչ են արել։ Մեկ-մեկը թրաշվում են, մոռանում են։ Գիտեք, այդ մեղադրանքները ես համարում եմ անհեթեթություն։ Ես բազմիցս դրա մասին խոսել եմ, չեմ ուզում շատ ծավալվեմ, բայց մի բան կասեմ ձեր եթերում, եթե ով չի լսել։ Այն հատվածը, որը վստահված է եղել Հայրենիք ջոկատին, Շոշ գյուղում, մինչև 23 թվականի սեպտեմբեր Արցախի վերջնական հայաթափում մնացել է հայկական։ Արցախի դրոշը այդ կետում դրված է եղել, աջ եւ ձախ կողմերը եղել են ադրբեջանական, կոնկրետ մեր հատվածը, որը մեզ է վստահված եղել, մինչև 23 թվականը եղել է հայկական։ Հիմա ես մեղադրում են ինձ ինչ որ մի բան հանձնելու մեջ, սրանք սա երկիրը հանձնին, սա Արցախը հանձնին, իրաց չեն մեղադրում։ Որ սուտ մեղադրանքներով փորձում են իրանց մեղքերը թաքցնել։ Գիտեք ամենավատը որն է։ Տեսեք, մենք այսօր իրար հետ հարցազրույց ունենք, անում ենք։ Եվ ստիպված դուք որպես լրագրող հնչեցնում եք ինչ որ ասեք, օսե, լուր, կեղծ, ընդ որում ինչ ասել եք, գրեթե 90%-ը դա կեղծ լուրեր են, որը շրջանառվում են եւ շրջանառության մեջ են դրվել այս իշխանությունների կողմից։ Ու ես ստիպված եմ լինում խոսել ձեր հետ ոչ թե ապագայի մասին, մեր անելիքների մասին, այլ տպավորությունը ստեղծում, որ մենք անընդհատ արդարանում ենք։ Բա հիմա այդ տեխնոլոգիա չէ։ Մենք սաղս արդարանում ենք։ Իրանք մի իրավիճակ են ստեղծում, մի բաներ են սկսում խոսել, որ դու հնարավորություն չունենաս խոսես այս կամ այն բանի մասին, ինչ ես նախատեսում անել։ Դու անընդհատ արդարանում ես։ Ես հարցազրույցների գալուց միշտ որոշում եմ, ասում եմ, այսօր խոսելու ենք մեր ծրագրերի մասին։ Գալիս ես, լրագրողը ասում է, Վանեցյան, դուք որպես ԱԱԾ տնօրեն sense բան ու սկսում է, իսկ ձեր մասին էս են ասե, մեկ էլ նայում ես, տեսնում ես ժամը լրացավ, ասում են, դե հետո կխոսենք։ Ժողովուրդ, Նիկոլ Փաշինյանը եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, որ տապալել է ամեն ինչ, որ երկիրը բերե հասրել է այս անելանելի վիճակին, դա փաստ է։ Եվ դա աքսիոմատիկ ճշմարտությունն է այն բոլոր գնահատականները, որը տրվում են այս իշխանություններին։ Բայց մարդկանց այլևս դա հետաքրքիր չէ։ Մարդիկ ուզում են իմանան ինչ է լինելու կյանքը սրանցից հետո։ Ինչ ակնկալ են մարդիկ։ Ինչա Նիկոլ Փաշինյանը մինչ օրս մնում իշխանության։
ասեցի իրավապահ համակարգի օգնությամբ, եւ երկրորդը ինքը մեղադրանքները լցնում է դաշտ ընդդիմության վրա, դու սկսում ես արդարանալ, ինքը մենք մինչև արդարանում ենք, ինքը գնում է ասֆալտ անում, բանա, չգիտեմ, դպրոց է բացում, մանկապարտեզ է սարքում, սիրուն ստանում են, նկարները տեսնում ես, վիդեոները տեսնում ես, քեզ թվում է ամեն ինչ լավ է, այս մարդը գործ է անում, իրան բոլորը խանգարում են։ Նորից եմ կրկնում, որ իրանք տապալել են ամբողջը, դա փաստ է։ Մարդկանց հետաքրքրում է կյանքը Նիկոլից հետո։ Բա եթե տապալել է, պարոն Վանեցյան, ես տեսնում եմ, որ այսպես ձեր ռեսուրսները կենտրոնացրել եք մարզային կառույցներ եք բացում, պատրաստում եք ընտրությունների ըստ էության։ Բա ինչ եք պատրաստում ընտրություններին, ինչի փողոցային պայքար չեք անում, որ եթե տապալել է, ձախողել է ընդհանրապես, ինչի մնա միջև ընտրություն ու իր վերահսկողությամբ ընտրություն անի, որի ելքը ըստ էության այսպես կանխատեսելի է, հա։ Այդ մեղադրանքները կարող եք հնչեցնել շատ շատերին, բայց ոչ ինձ եւ օրինակ Իշխան Սաղաթելյանին։ Որովհետեւ մենք արել ենք ամեն ինչ, որպեսզի ազատվենք այս իշխանությունից։ Չենք հաջողել։ Այո, վերջնարդյունքին չենք հասել, ցավոք սրտի։ Բայց մենք արել ենք մեզնից կախված ամեն ինչ, ես իմ հերթին, Իշխանը իր հերթին, ես որ ասում եմ մենք եւ մեզ երկուսից մենակ չեմ ասում, շատ նաեւ գործիչներ մեր հետ։ Չի ստացվել։ Ես եկել հասել եմ մի կետի, երբ ասել եմ, որ այլևս չեմ տեսնում հնարավորություն փողոցային պայքարով Նիկոլ Փաշինյանից ազատվելու։ Եվ հնարավորություն եմ տեսնում, այո, ընտրությունների միջոցով Նիկոլ Փաշինյանից եւ ՔՊ-ից ազատվելու։ Կստացվի, չգիտեմ, շատ բարդ է։ Ամեն ինչ անում ենք դրա համար, որ ստացվի։ Այսինքն իմպիչմենթով էլ չեք տեսնում ոչ մի հնարավոր։ Իմպիչմենտը դա ազգային ժողովի падգամավորների գործիքն է, որից իրանք պետք է օգտվեն։ Ես գիտեք, երբ որ մանդատս վայր եմ դրել եւ իմ հայտարարության մեջ ազնվորեն ասել եմ, որ ես այլևս չեմ համարում ազգային ժողովը այն հարթակը, այն գործիքը, որով կարող եմ էֆեկտիվ պայքարել գործող իշխանությունների դեմ։ Ու ասել եմ, որ որևէ մի քաղաքացի, ով ձայնատվել, պատիվ ունեմ դաշինքին, Արտուր Վանեցյանին կամ Ռոբերտ Քոչարյան Հայաստան դաշինքին, մեր քաղաքացիներից վստահ եմ գրեթե 99% անգամ չեն կարդացել ինչ ծրագրեր ենք մենք ներկայացնում այդ ընտրություններին։ Մեզ ձայն են տվել բացառապես մի նպատակով՝ ազատել երկիրը Նիկոլ Փաշինյանից։ Մենք այդ հանձնառությունն ենք ստանձնել, որ պետքա հեռացնենք Նիկոլ Փաշինյանին։ Ձախողել ենք։ Ես պատասխանատվությունը քաղաքական ընդունել եմ, մանդատս վայր եմ դրել ու ասել եմ ես գնում եմ այս ճանապարհով։ Իմպիչմենտը դա մի գործիք է, որից պետքա անպայման օգտվել։ Մենք մնաց 6-7 ամիս ընտրություններին։ Մնաց 6-7 ամիս։ Հիմա 8-րդ գումարման ազգային ժողովը, որ ավարտվեց, պետքա հարց տանք, չէ, ինչի չընդունվեց իմպիչմենտը, ինչի չկիրառվեց իմպիչմենտի գործիքը։ Լավ, այդ մի գործիքը կա, էլի, գոնե փորձեք, եղավ, չէ։ Դուք էլ եք ասել, որ այս ՔՊ-ի падգամավորները թրաֆիքինգի զոհեր են ըստ էության, ու նույնիսկ ես հիշում եմ իմ հյուրերից մեկը ասաց, եթե ասենք շատ ճնշված են, կարող են այսպես նշաններ անել, հա, մենք կիմանանք էլի, որ ձեզ բռնության են ենթարկում, այսպես ասած։ Եթե թրաֆիքինգի զոհ են, պիտի շատ հեշտ համագործակցության գան ընդդիմադիրների հետ, չէ։ Աշխատանք ինչի չի տարվում այդ մարդկանց հետ։ Ընդհանրապես նաև ձեր քվոտայով Իշխան Զաքարյանի հարցն է քննարկվում այստեղ։ Իշխան Զաքարյանի մասին ես խոսել եմ, ասել եմ, ով է դիմել։ Մենք ունենք տվյալ, որ օրինակ դիմել են, ասել են ստորագրենք, ինքն էլ ասել է չենք ստորագրի։ Ես հիմա չեմ ուզում գնահատականել կամ զղջում։ Սրբազան պայքարի հետ կապված կար նման խոսակցություն, որը հետո հերքվեց հենց Սրբազանի կողմից։ Չէ՞։ Ասած այնպես չէ, որ չի ստորագրել, ասել է, երբ որ կլինի, ստորագրեմ։ Չէ, ասել է մի իմ անունը կգրես, երկու հատ էլ տեղ կթողես, հետս մարդ կբերեմ։ Այդպես էր ասել։ Հա, այդ չգիտեի։
Այսինքն այնպես չի, որ սվիններով մենակ Իշխան Զաքարյանի հարցն է, իր ձայնն է պակասում։ Հենց Իշխան Զաքարյանի ձայնը մենակ լինի պակասը, ես վստահ եմ Իշխան Զաքարյանը այդ ստորագրությունը կդնի։ Անդրադառնանք Էջմիածնի ընտրություններին, շատ կարևոր հանգրվանի ենք եկել, եկեք խոստովանենք, այդ մենակ այդ բանի ընտրությունների մասնակիցների քանակով չի, ինքը կարևոր օղակ է ընտրությունների հետ կապված, գիտենք ինչ ազդեցություններ կան, այդ թվում խորհրդարանական ընտրությունների վրա։ Հիմա մի ընտրությունները Գյումրիի հետ կապված, որտեղ թվում էր ընդդիմադիրները հաղթեցին, տեսանք ինչ եղավ։ Հիմա Էջմիածինն է, դուք ինչ ակնկալիքներ ունեք այս ընտրություններից, ասեմ, որ շատ, այսպես կարելի ասել, անթերի տեխնացուով եք առաջ քաշում, տեխնացու եք առաջ քաշել Խաչիկը Մանուկյան, որը եւ զոհվածի հայրը եւ կենսագրականում չեն կարող ասել թալանչի է, էսը են, այսինքն անուն կպցնելու տեղ չունեն այս տեխնացուի հետ։ Մտավորական, գրող, ազնվագույն մարդ։ Խաչիկ Մանուկյանը, այո, շատ արժանի տեխնացու է, Խաչիկ Մանուկյանը վստահ եմ, որ շատ լավ արդյունքներ է գրանցելու եւ մենք ամեն ինչ անում ենք, մեր քաղաքական թիմը ամեն ինչ անում է, որ մենք առնվազն մենք երկու խնդիր պետք է լուծենք։ Խնդիր համար 1, որը մեր նպատակն է եւ ընտրություններին հաղթանակ տոնելն է, հաղթանակ գրանցելն է մեր տեխնացիով, մեր կուսակցությունով։ Եթե ինչ-ինչ պատճառներով չի ստացվում 50 եւ ավելի տոկոս ձայներ ստանալ քաղաքացիներից, երկրորդ խնդիրը, որը իմ առջև դրված է, դա առնվազն ընդդիմադիր դաշտի մնացած խաղացողների հետ, մասնակիցների հետ համագործակցելով ձևավորել քաղաքային իշխանություն, որը ելի տեղ չի ունենա ԿՊ-ն։ Այդ երկու խնդիրը հստակ պետքա մենք բայց կա արդեն պայմանավորվածություն։ Պայմանավորվածությունը հրապարակային, ես դրա մասին խոսել եմ։ Մնացած քաղաքական թիմերի ղեկավարները նույն տրամաբանության մեջ խոսել են։ Տեխնատուները տեղում, ես գիտեմ, մշտապես իրար հետ հանդիպում են, տեսնում են, խոսում են, այսինքն հակառակորդներ չեն իրանք այս process-ում։ Այո, մրցակիցներ են, բայց հակառակորդներ չեն։ Եվ ես վստահ եմ, որ ցանկացած պարագայում ինչ որ մի լուծում կգտնվի։ Իրական ընդդիմադիր ուժերը չեն կարող չմիավորվել ընդդեմ ԿՊ-ի։ Չեն կարող։ Կրիմինալ քաղաք է Էջմիածինը, պարոն Վանեցյան, այնտեղ ինչ որ նման պատմություններ սպասելի են, թե չէ, միջադեպեր։ Ամեն ինչ կարող է լինել, օրինակ, չգիտեմ, Մերձաբանը Փարաքյարը, մենք տեսանք ցավոք սրտի ունեցանք ողբերգական դեպք, ընդ որում էլի պատասխանատվությունը իշխանությունը իր վրայից գցում է, բայց հստակ է, որ ինչ է եղել եւ ոնց է եղել, ասում են դե հա արել են բռնեցինք, բայց խի եղավ դա։ Բռնեցիք, ինչ փոխվեց Վալոդյա Գրիգորյանի ընտանիքի կյանքում։ Շատ ցավով եմ դա ասում, երիտասարդ տղա, մանկահասակ երեխաներ, ծնողներ, ընկերներ, եղբայր, կին, հետո բռնել եք։ Կարող էին կանխել։ Կանխեիք։ Այդ անթույլա տեսեք, մենք նայում ենք մենակ Վալոդյա Գրիգորյանի դեպքը եւ մոռանում ենք օրինակ, որ ապարանում էլի նույն ԿՊ-ական շրջանակները իրանց այնքան սանձարձակ են զգում, որ կարողանում են օրը գիշերով գնան կրակեն մարդկանց վրա։ Հիմա այն վաղտել չի ասացին բռնեցինք։ Հիմա ով գիտի բռնի, ինչը բռնին, բաց թողին։ Աղմուկը բարձրացավ գնաց։ Ու լիքը տենց դեպքեր են լինում։ Այդ անպատժելիությունը, որը իրականում կա, բայց նաև այն իրավիճակը, որ ցույց են տալիս, որ մենք պայքարում ենք այդ ամեն ինչի դեմ, իրանք շատ արեստավարժ դա կարողանում են մատուցեն ժողովրդին։ Սամվել Բաբայանի հետ համագործակցություն կա, թե չկա, ինչքան Սամվել Բաբայանի հետ համագործակցություն կա վաղ շաբաթ խոշորացված համայնքի ընտրություններին, Սամվել Բաբայանի հետ այլ պայմանավորվածություն այս պահին չկա։ Բայց ինքը ասել էր, ես քաղաքական դաշտում այսպես դուրս գալիս է, այսպես ասած, Վանեցյանի կերպարը կօգնեմ, որ կայանա որպես քաղաքական գործիչ, իսկ Սամվել Բաբայանի կերպարի հետ կապված գիտեք, հակասական են ինձ տեղեկությունները։
Մտավախություններ չկան։ Մտավախություններ ես չունեմ ընդհանրապես, կայանալը ես կարծում եմ շատ վաղուց կայացել եմ, բայց մարդ միշտ ունի աճելու տեղ իհարկե։ Ես կայացել եմ այլ միջավայրում, կայացել եմ այլ ձևով եւ այդ կայանալ, գիտեք, բառը խաղա, որ ինչ եմ ուզում անդրադառնամ։ Շնորհակալ եմ թե Սամվել Բաբայանին, թե մնացածին, ով աջակցում են մեզ վաղարշաբաթ խոշորացված համայնքում ընտրություններին, եւ եթե այդ աջակցության արդյունքում մենք կարողանանք գրանցել հաղթանակ եւ մեր ողջ հայության հոգեվոր մայրաքաղաքը ազատագրել ՔՊ-ի իշխանությունից, ես մենակ շնորհակալ կլինեմ թե հրապարակային, թե անհատական հանդիպումների ժամանակ։ Պարոն Վանեցյան, դուք Ալեն Սիմոնյանին զանգել եք։ Ոչ։ Վերջին շրջանում զանգ չի եղել, բայց նա սպառնում էր, ասում էր չեմ դադարեցնի մինչև չզանգեք ու դադարեցրեց, ինձ թվաց զանգ եղել է։ Ես ամեն դեպքում չեմ ուզում այդ թեման խոսեմ, իմ համար տհաճ թեմա է, եկեք այդ թեման փակենք, ընդհանրապես դրա մասին չխոսենք։ Բայց զանգ չի։ Հարցը ասեցիք, պատասխանը տվել եմ ոչ։ Իշխանափոխության հետ կապված, այսպես ամփոփելով մեր զրույցը, դուք էլ նշեցիք, որ Փաշինյանը ռեսուրսներ ունի, իրավապահ համակարգն է, ԿԸՀ-ն է իր թևի տակ, այսպես ասած, որը հարկ եղած դեպքում բնականաբար կարող է նկարել։ Ոնց եք պատկերացնում, ունենք Ռոբերտ Քոչարյանը գտնում է, որ ընտրությունների միջոցով շանս կա հաղթելու Նիկոլ Փաշինյանին, դուք ինչ եք կարծում, հաշվի առնելով իր ռեսուրսները, կգնա ընտրությունների կեսման, թե եթե ես հիմա ձեզ ասեմ շանս չկա ընտրություններով Նիկոլ Փաշինյանին հաղթելը, դա նորմալ է։ Իհարկե նորմալ չի։ Բխենք մասնակցում ընտրությունների։ Կամ ով ասում է, որ շանս չկա, չեն մասնակցում ընտրությունների։ Վաղարշաբաթում 8 քաղաքական ուժ է մասնակցում։ Վերջը Գյումրիում քանի ուժ էր, 7-8 ուժ էլ Գյումրիում էր մասնակցում։ Ես չեմ ասում, որ հաստատ է, որ ընտրություններով մենք կարող ենք ազատվենք Նիկոլ Փաշինյանից։ Ավելի մեծ է շանսը, որ Նիկոլ Փաշինյանը կօգտագործի վարչական ռեսուրս, կիրականացնի ձեր ասած տարբեր լծակների օգտագործում ու կմնա, բայց դա process է, որը անխուսափելի է։ Ես միշտ ասել եմ, չբացառելով փողոցային պայքարը եւ այլ պայքարի մեթոդներ Նիկոլ Փաշինյանից ազատվելու, պետքա չբացառել ընտրություններին մասնակցելը եւ ընտրություններին պետքա պատրաստվել։ Իշխանությունը օգտագործելով իր լծակները պատրաստվում է մշտապես։ Մենք գալիս ենք, հասնում ենք այդ օրվան, երբ պետքա լինի ընտրություններ, ասում ենք ընդդիմությունը պատրաստ չէ ընտրություններին։ Մեկ էլ ինչ խոսակցություն կա, ասում են, այ որ հիմա արտահերթ ընտրություններ լինի, մենակ իշխանությունն է պատրաստ ընտրությունների։ Դե եկեք մենք էլ պատրաստվենք։ Ինչի՞ է, մեկը մյուսին չի խանգարում, մեկը մյուսին չի բացառում։ Իսկ ընտրություններից հետո եթե խախտումներ կլինեն եւ մենք կարձանագրենք այդ խախտումները, կտեսնենք այդ խախտումները, ժողովուրդը կզգա, որ իր ձայնը գողացվել է, ես վստահ եմ, որ ավելի հեշտ կլինի գեներացնել փողոցային պայքար, հետընտրական պայքար եւ Նիկոլ Փաշինյանից ազատվել։ Անընդհատ ասում են, ընտրություններին խեք պատրաստում, բա ինչ անենք։ Գալու է չէ՞ այդ օրը։ Մենք այսօր Այսպես սպասում եք ընտրությունները կեղծի հետընտրական պայքարան է։ Սպասում։ Ես ասում եմ չբացառելով ցանկացած տիպի պայքար։ Հա, բայց եթե դուք արդեն պատրաստում եք մի ոտով ընտրություններին, այն մարդիկ ոնց որ կանգնեք բանի մոտ, վերարկուով կանգնեք ծովի մոտ, ասեք հեսա գցվում եմ, բայց մարդը չի հավատալու, չէ՞ որ շորերով գցվելու եք դուք, այսպես ասած։ Ու եթե տեսնում եմ, որ դուք ընտրություններին եք պատրաստում, եք դուրս կգա փողոց։ Հիմա ես տեսեք, մենք խոսում ենք, հեռուստադիտողն էլ հիմա նայում է եւ պետքա վերլուծություն անի։ Այլընտրանքը ինչ ենք առաջարկում։ Առաջարկ պետքա լինի։ Ես ասում եմ, չբացառելով ցանկացած տիպի պայքար, պետքա զուգահեռ պատրաստվել ընտրությունների, որտեվ ուզենք թե չուզենք, այդ ընտրությունները մի օր գալու են, օրը գալու է եւ նշանակվելու է ընտրություն, եւ մենք պետքա պատրաստ լինենք նաեւ ընտրությունների։ Օրինակ ձեր առաջարկը ո՞րն է ձեր ընտրողներին։ Դուք գալու եք, ի՞նչն եք փոխելու, որ Նիկոլ Փաշինյանը չի անում։ Այ հիմա ես կուզեի, որ մեր ծրագիրը ի սկզբանե մեր հարցազրույցը սկսեր այդ հարցով։ Դե ոչինչ, վերջին որովհետև մենք խոսեցինք ամեն ինչի մասին, հին թեմաների մասին,
ու Եկանք չխոսեցինք հասանք կարևորի ապագային։ մասին, բայց ապագայի մասին մենք արդեն շատ երկար ենք խոսել։ Եկեք ասեմ կարճ ինչ ենք անելու։ Ներկայացնելու ենք ծրագիր, եւ եթե ժողովրդի կողմից հավանության արժանանա մեր ծրագիրը եւ մենք կարողանանք ձևավորենք իշխանություն, մենք այդ ծրագիրը կյանքի ենք կոչելու։ Ծրագրի մասին կարող ենք ասել շատ երկար խոսել, բայց մեխը ձեր ասած հետեւյալն է. հայ մարդը իր հայրենիքում պետք է ապրի լավ, ապահով եւ արժանապատիվ։ Այդ 3 խոսքի մեջ ամփոփված են ամբողջ ասելիքները, որը պետքա դետալիզացվի եւ մանրամասն յուրաքանչյուր թեմայի վերաբերյալ խոսացվի։ Եվ ես առաջիկայում մեր թիմը առաջիկայում կներկայացնենք այն ծրագիրը, որով մենք կանգնելու ենք մեր ժողովրդի առջև եւ ինչ որ մի ֆորմատ կմտածենք, նաեւ որ ժողովրդի հետ այդ թեմաները խոսենք, ժողովրդին ներկայացնենք եւ ասենք թե ինչ է փոխվելու իրենց կյանքում Նիկոլ Փաշինյանից հետո։ Մեծ Փաշինյանը ֆեստիվալներ է անում, ցախարութ է կանչում, այսպես տաշ տմբլ է նկարում ու ասում է, հա, ժողովուրդը շատ է լավ ապրում է։ Արտիստներին պետք չի մեղադրել, որ վաղը իշխանությունը փոխվի, այդ նույն արտիստները անելու են իրենց գործը։ Ոչ էլ պետք է ասել գլուխ են խոնարհելու։ Արտիստները տեսել ենք այդ նույն արտիստները տարբեր իշխանությունների ժամանակ ոնց արտիստները իրենց գործն են անում։ Նույն բանը, գիտեք, շատ մասնագիտություններ կան, բժիշկները, փաստաբանները, անկախ նրանից դու իշխանավոր ես թե ընդդիմադիր հայացքներ ունես, թե իրանք իրենց գործն են անում, թող անեն։ Այո, Նիկոլ Փաշինյանը օգտվում է տարբեր տեխնոլոգիաներից։ Այո, մարդկանց մոլորեցնում է, խաբում է։ Մարդիկ էլ պետքա տեսնեն ու տեսնում են։ Դուք որ գաք իշխանության գուբերնիա եք սարքելու Հայաստանը միութենական կազմի մեջ։ Իմ համար կարմիր գիծը եւ անթույլատրելի է եւ սակարկման ենթակա չի Հայաստանի ինքնիշխանությունը եւ անկախությունը։ Աշխարհը շուռ գա, Հայաստանի անկախությունը անսակարկելի է։ Բայց ձեզ ներկայացնում են որպես Կրեմլի ագենտներ, Ռուսի ագենտներ, այսինքն բոլոր նրանք իշխանությունների հետ են։ Ագենտները այդ ներկայացնողներն են, ու ոչ միայն Կրեմլի, այլ նաև թշնամի պետությունների եւ արևմուտքի, ու թող գնան սկզբից իրանց աչքի գերանը տեսնեն, նոր հետո մեր փուշի մասին խոսեն։ Շատ լավ։ Այսքանով ավարտենք մեր զրույցը, հաշվառները նաև ժամանակի սղությունը, պարոն Վանեցյան, շնորհակալ եմ անչափ զրույցի համար։ Իհարկե կարող ենք նաև այլ թեմաներ ավելի խորացնել, արտաքին քաղաքականությունից նաև խոսել, որը չհասցրեցինք խոսել, բայց ոնց որ ասում են, բացումը այսօր արեցինք եւ առաջիկայում, երբ որ արդեն թեվակոխենք ընտրությունների արդեն թեժ փուլ, նաև այդ ժամանակ հուսով ենք ձեզ եւս մեկ անգամ հյուրընկալենք եւ արդեն ձեր ծրագրերի մասին ավելի բաց կխոսենք։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այսքան, ես հիշեցնեմ, որ իմ հյուրը ԱԱԾ նախկին տնօրեն, Հայրենիք կուսակցության առաջնորդ Արթուր Վանեցյանն էր։ Դուք անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին եւ Patreon-ին, կհանդիպենք մյուս շաբաթ։ Ցտեսություն։